Երևանում շատ փողոցներ են քանդված, բայց կարևոր գործի համար են քանդվել, գազատարի անցկացվում, հայտարարեց փոխքաղաքապետը։ Վստահ եմ, որ կկատարենք եւ կավարտենք բոլոր նախանշված ծրագրերը։ Ըստ Տիգրան Ավինյանի, ամենակարևոր խնդիրը լայնածավալ շինարարական աշխատանք իրականացնելիս գրագետ կառավարումն է, ինչը ոչ միշտ է հաջողվում։ Լինց 1-2 տխրահարճակ տենց վիդեո տեսանյութեր են ուղարկել, որտեղ էլի ավտոմեքենան ընկնում է այդ փոսը, դա նշանակում է, ուրեմն եւս մեկ անգամ մենք պետքա եւս էլի աշխատանք տանենք։ Մայրաքաղաքի հաճախակի դարձած ջրանջատումների մասին բողոքներ Տիգրան Ավինյանն էլ է ստացել, հետաքրքրվեց, որն է պատճառը։ Ջրագծերի հինը։ Ուշադրության կենտրոնում պետք է լինի նաեւ աղբահանությունը, 4 նոր մեքենաներն արդեն մայրաքաղաքում են։ Փոխքաղաքապետն ակնկալում է, որ աղբահանության հարցը պետք է կարգավորվի։ Ընդհանուր առմամբ լուծելու կարող ենք նման բան պնդել։ Այո, կարող ենք։ Թումանյան 39 շենքի մանսարդի շինթույլտվությունը չեղյալ է համարվել։ Քաղաքապետն արգելեց այսուհետև տանիքներին նոր հարկ ավելացնելու թույլտվություն տալ։ Այսինքն ամեն մեկը պարզ է, իր տանիքին եւս մի հարկ ուզում է, շատերը նախկինում մի հարկ չէ, մեկ առանձնատուն են կառուցել, բայց դա պետք է դադարեցնել։ Նախկին շինթույլտվությունները պետք է դադարեցնել, նոր դիմումները չքննարկել, հանձնարարեց Տիգրան Ավինյանը, բայց բացառություններ հնարավոր է լինեն։ Լինում են դեպքեր, որ պետք է սիմետրիա պահել եւ այլ արդեն այսպես ասած տգեղ շենքեր ինչ-որ տեսքի բերել, բայց սա քաղաքի նախաձեռնությունը պետք է լինի, գրագետ լուծումներով, միանման լուծումներով, այդ խայտաբղետությունը այլևս չպետք է ունենանք Երևան քաղաքում։ Փոխքաղաքապետի խոսքով Երևանում ավարտվել է գազելների դարաշրջանը։ Տիգրան Ավինյանը հիշեցրեց, վերջին գազելը անցած շաբաթ կատարեց վերջին երթը, ղեկին ինքն էր, խոստացավ, հասարակական տրանսպորտի ոլորտում բարեփոխումը կշարունակվի։